20 hektar ekti ona para. Բայց բաց եք որ լսել բաները։ Ճանապարհ եք բացում, էլի նկարում եք, բայց ճանապարհ եք բացում, որ մոտենա։ Ճանապարհ։ Ան դեսլագի սպասը։ Արոն նախագահ, հաստատում եք, որ ռուսական լրատվամիջոցներին հարցազրույց եք տվել։ Ջանա, զգուշ։ Բոլորի շնորհակալ եմ, թողեք գնանք։ Երբ սպասենք ձեր ելույթին հրապարակային, պարոն Սարգսյան։ Մի րոպե բաց, գնանք։ Երբ սպասենք, որ նախագահ։